Գետնատունը ներկայանում է բարձրորակ բնական գինիների տեսականիով։ Արենի տեսակի խաղողից պատրաստված կարմիր անապակ բնական գինիներ, Գետնատուն, Գլաձոր, Արենի շիկահողի, Արենի գետնատան, կիսաանապակ գինի Արենի վերնաշենի, կիսաքաղցր գինի վերնաշեն։ Սպիտակ բնական գինիների տեսականի պատրաստված խաղողի ոսկեհատ տեսակից։ Անապակ գինի Նարինե, կիսաանապակ գինի Գետնատուն, կիսաքաղցր գինի Վերնաշեն։ Մեծ ճանաչում են ստացել նաև նռան կիսաչոր և կիսաքաղցր գինիները։ Գետնատուն գինուգործարանը մասնակցել է բազմաթիվ տեղական և միջազգային մրցույթների, արժանացել է 30-ից ավելի մեդալների։ Մենք առաջնորդվում ենք սպառողին միայն բարձրորակ արտադրանք մատուցելու գաղափարով։ Գետնատան գինիները առողջության և երկարակեցության գրավականն են։